Գնանք քեռիներից ով կա։ Ժամանակ կայնեմ քեռիներին տենամ կա։ Անենց հավեսին մայրամուտ է։ Չգիտեմ վիդեոյի մեջ ոնց է երևում։ Մամայիս ծննդավայրը առաջ Տոլք, հիմա Ջրաշեն, Էրեբունի վարչական շրջան։ Վարդաշենից մի ճրտն վերև, ովքեր չգիտեն։ Այս մորքույրն ենք հեսա տենալուց դե։ Մորքույրս չի ճանաչել, նայ։ Հələ չեմ անջատի կամերան, էդա մորքույրին։ Վայ, տղես, էս երբ ես եկել։ Էս դու ինչ ես անում ստե։ Վայ, մորքույր ջան, կարև ցավը տանեմ։ Ոնց ես, մորքույրը։ Լավ եմ, ցավը տանում։ Էս դու ինչ ես անում ստե, չգիտեի դու ստե ես։ Քետնը չես բռնել ձեռը։ Ընկել են։ Էլի եկե թա իմացա որ ընկել ես։ Հա, դե լավ չեմ։ Բա ո՞ր է խաչատուրը, ասում էր։ Ներսն է։ Հա, եկել ա վրա։ Լավ, ես ավտոն կայացնեմ, եթանք ներսը։ Էս ինչ է։ Ավտոյով ես։ Հա, ես ինչ առևտուր ես անում։ Դե ես եմ։ 1200 էլ ես Ինչ ելա վերջը։ 1005։ Դնեք։ Ես չեմ կարա։ Կուկուռուզ պետք չէր մոք։ Ամո ջան, էդ դու եկար։ Դե բա եկա մը համար եկա, դու գիտես։ Կայացնեմ ստեմ մի հատ մորքուր։ Եկա, մորքուրին տեսա։ Ավտոն կայացնենք հիմա։ Մորքուրս էլ է առևտուր անում։ Հասանք վերել։ Ավելի ապահով տեղ։ Ահա։ Ես առողջություն ոնց եք։ Ինչ ես ընկեր ասում ես։ Այ տղա ջան։ Ուզում եմ այդ բանը կլինիկա։ Մի օր այդ քույրը, որ իմ սիստեմա է մի ասում, զանգեց, ասի, Ալվարդ, տես դեղ չկա, որ խմեմ կասրածքը, մի քիչ իմունիտետս բարձրանա։ Ասեց կա։ Գնա ձեր տեղամասի բժշկին ասա, թող ուղե գրի, այդ ներվային բժշկի վրա։ Էլան հարևանուս վերցրի, ասի, Նվարդ, որ մտնեմ թևդ եկամ։ Դուրս եկանք շենքից, ասի, Նվարդ, ես չեմ կարող այդքան տեղ քայլել։ Արի տաքսի վերցնենք, եկանք։ Մեր կողքի շենքի տակն է, տաքսի տեղ կա։ Մտան աղջիկներն ասին, գնա այն հարկի մոտի տաքսին ազատ է, գնացեք նստեք։ Գնացի մեր տան տեղը, էս հարևանուհիս ասեց, կիմա, դու կարաս այդ առվի վրից թռնես, ասին, չէ, կարող եմ գնել, ավելի լավ այդքան էն ուղիղ տեղով գամ։ Եկա մեր ուղիղ տեղով, համը գամ։ Էս ինվալիդ ոտս ընկա փոսի մեջ, ես շուռ եկամ, ոտս ծալվեց, ամբողջ մարմնով ընկամ էս։ Բայց չի կոտրվել ոտդ։ Չէ, չի կոտրվել իմ բախտից։ Մնաց այդ Արմենը, Վարդան ընկեր վազելով եկավ, տեսավ ընկել եմ, հիմա պապա, այդ ինչ ես ընկել, ասեմ ընկամ էլ Արմեն ջան։ Հիմա այս ոտս ծալված է, տղաս, պիտի դզվեմ մի քիչ, որ ոտս վրա ելեմ կանգնեմ, բայց ինձ ցավում է կոտրած, դե ոնց որ կոտրված էլ։ Ասում Արմեն ջան, սպասի մի քիչ թեքվեմ, դզվեմ, էս Արմենը թևերիս տակից բարձրացրեց օդի մեջ, այդ ոտս արդեն կարացիմ դզեմ։ Դզեցիմ, մտա Արմենի թևը, մինչև պատիեզի դուռը բերեց ինձ, հլա տաք էր այդ վաղ, աստիճանները կարացիմ ելնել։ Ելան վերև ինչ, մի երկու ժամ հետո ոտիս ցավից մեռնում եմ, ոտքս գետնին չեմ կարող դնեմ։ Մերը միջազգային կապերի մեջ ա եղել։ Բարի առավոտ, ժողովուրդ ջան։ Կոմպյուտերս իր գործողությունը վերջացնի ու շարժվենք դեպի Գառնի ծննդավայր։ Այս ձևի եղանակ ունենք այսօր։ 12 օգոստոսի ժամը 12 անց 10։ Գնացինք Գառնի, եկանք մեր հոր շիրիմին, բաչում։ Բա, 12 անց է։ Ես տանենք ջուր բերենք։ Տանենք Գառնից ջուր բերենք։ Մեր բանի, ասենց ջուր ենք, ջրով ենք, բանը, կոֆե ա, բանը, չայը։ Ոչ, տենց մաքուր ջրով ենք անում, որտեղ մեկ-մեկ քլորը շատ անում, քիչ անում։ Համը փոխում է։ Համար մաքուր ջրով համով է։ Հա, մենք բանի շենքից թռնում ենք ցերեկները, որտեղ տարբեր հարկերում ի ուրախություն բոլորիս շինարարություն ա կատարում։ Մարդիկ տներն են վերանորոգում, նորոգում ավելի շուտ։ Նորակառույց շենք հա, դե ամեն դեպքում բան է։ Օրը մեկը նոր տուն առած են, աշխատանքներ են կատարում։ Դրա համար տնից գնա, թող մարդիկ իրանց համար զենով աշխատեն։ Դե հели գնա։ Դե գնացինք։ Փակի վարչը։ Կանչեցիր։ Այ, արեց։ Հոպ, գնացինք ավտոս հետ հասնի իր տիրոջ ծննդավայրը։ Դեպի Գառնի։ Եթանք գյուղում նոր զանգեցի, Սուրենն ասեց, այդ բան կա, թույների խանութ կա։ Ուզում ենք տենց բան կա, էլի։ Տենց թույն կա, որ լցենք խոտերը, խոտ չաճի։ Պապայի գերեզմանի խոտերը աճում է տակի։ Այն ժամանակ սարքելուց տակը բանման ենք արել, տենց մշակում ենք արել, որ խոտ չաճի։ Հիմա արդեն քանի տարի է կամաց-կամաց խոտ անում։ Բան անենք։ Վայ, բարև Անկա ջան։ Ջան, ողջույններս ձեզ։ Հովոն է մեզ մոտ տաղավարում, մենք Հայկ Ղևոնդյան և Հովոյի գեղեցիկը զուգերգը միասին վայելեցինք և Գնացինք Անկա ջան, միասին դեպի մեկնաբանություններ կա, եթե կցանկանաք միասին դեպի Գառնի։ 36 39 07-ին, ինչ որ Դե ընկանք ճանապարհ։ Այսօր քանի շաբթի է, եթե գաղտնիք չի։ Չորեքշաբթի։ Անկան հիմա Արմենիայում է, մենք լսում ենք Անկային, բարևներս Անկային։ Բարևներ, բարևներ Անկայի մամային, Տիկին Գոհարին։ Այո, Տիկին Գոհար, շատ բարևներ ձեզ։ Բաչում, Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև։ Գնացին։ Հա։ Դե դուք եկեք, մենք էլ դուրս ենք գալու։ Καλημέρα ήλιε, φως μου λαμπερό. Ξύπνα κάθε όνειρο μικρό και τρυφερό. Άνοιξε τα χέρια σου, γέλα. Καλημέρα θάλασσα, βουνά και ουρανέ. Καλημέρα σε κάθε παιδί που ονειρεύεται. Σ' όλους μια αγκαλιά, μια ευχή ζεστή, να ανθίζει κάθε μέρα η αγάπη στη ζωή. Καλημέρα, όμορφη μέρα, με αγάπη στην καρδιά, να χαμογελούν οι άνθρωποι σ' όλη τη γειτονιά. Καλημέρα, όμορφη μέρα, ειρήνη στη γη παντού, να λάμπει η ελπίδα σαν αστέρι του ουρανού. Ինքս ինգեիր ման գալի, բալուս։ Բարև։ Պստիկ ա, չէ՞, ինգե։ Հունական։ Լասատամ, տեսա, այն պստիկ ա, մտա, հովի տակ կայնա։ Բարև իմ աղջիկ, բարև Սլավտոն։ Ո՞նց ես։ Բասեյն չես լողանում դու այդ տղա։ Մտնում ես բասեյնը։ Քուրիկները քեզ կօգնեն, բասեյնում կլողանաս։ Կամ է Սուրենը։ Հələ պուճուր ավտոն լավ, այլ տենես, մտցնում ես հովի տակ կայնում ա։ Մի քիչ լավ զորես, այն ճոճարանի վրա էլ կարմարվիս ես։ Ինչ քեֆ արինք Արարատ ջան, ստե երեխի կնանքին։ Երեխեքի առիթներ։ Ծնունդ, կնունք։ Էս ինչ ելան Վարդան վագը։ Ուշացան։ Չանցնեն էդան։ Հեսա ֆիդայինների հուշարձանի մոտն են։ Ոնց բաներ ունի։ Եկան են այն է։ Այդ չովի սենց որ կա։ Սենց որ անում, հա, չէ՞, քիչ է, ինչ։ Հա։ Չի լինում։ Կոմանդիր։ Հա, ասում է։ Նախկին ոստիկան է, կոմանդիրի ոնց տեսար, հա։ Ճիշտ այդպես։ Ճիշտ այդպես։ Ոտքի, պայմանավորեք, նստեք։ Ոտքի Սուրենն ա գալի։ Եկել է արդեն։ Սուրեն, իմ հետևորդ որ եկել է, ստե անունը ոնց էր։ Արմեն։ Արմեն ջան, քո մասին ենք խոսում նոր, ասում է եկել էր Մասիլցի։ Մասիլցի։ Մատ սիրուն տղա ենք։ Հետներս հիմա։ Շատ սիրուն։ Այո։ Փեսա է, 102 տարվա։ 102 տարվա փեսա է։ Յան մայլի տղա ենք։ Եկավ, եկավ, ելավ փեսա։ Դե նայած էլ Սաքոն էր, էլի, մայլի տղա էր, եկավ քեզ ելավ փեսա։ Բա։ Զա թե էս երեխեներ մեր հորքրի թոռն էր։ Եկավ, ելավ, ելավ ձեզի։ Ձեզի չէ, ապի, քեզի չէ։ Ձեզի։ Չոգ մենք սաղ բարեկամներով ենք հավաքվել։ Մենք մերոնցով ենք։ Դե զա թե Սուրենի հետ բարեկամ ենք։ Հա։ Երկու կողմ ենք։ Տատիս կողմից էլ, պապիս կողմից։ Չէ, տատի կողմից էլ, պապի կողմից։ Հա։ Ու երեխեքը վայելում են ջուրը։ Ես էլ մտնեմ։ Հա։ Մտնեմ, այ ոնց է լավ էսի։ Առանց վախի։ Պաստալո։ Դու չես լողանում։ Չէ, վախենում ես։ Իրան չեմ խաղցնում։ Էս էլ իմ թագավոր հորս սարքած ճոճորանն է, երբ որ արդեն ինսուլտ էր խփել, մի կողմը չէր աշխատում, բայց հարևանների, բարեկամների, ջահելների, սաղի օգնությամբ չերտոժը գծեց, սարքել տվեց, ահա։ Դրել ենք ստեղ, որ ժողովուրդը, հյուրերը վայելեն։ Հյուրերից ովքեր որ կգան Գառնի կարասներ հանգստանալու, սրա վրան կնկարեք, կուղարկեք, դնեմ վիդեոյիս մեջ։ Հենց սիրուն հավեսին հանգստյան գոտի։ Մտնում են ավտոներով, կայնում են, ամեն մի տաղավար 10 քանի, 20 քանի հոգանոց տաղավարներ։ Ստե էլ էլի բաներ են սարքում։ Զաթե զալն էլ 200 քանի հոգանոց զալ է։ Մենք էդե ոնց որ ասեցի, կնում ծնունդ ենք արել։ Մեր հարազատներով, Եայմիսեի մեծամասնությունով։ Ինչ ես անում։ Թռի, հələ թռի։ Հələ թռի։ Հələ թռի։ Ոյ։ Ապրես։ Այ ջուրը կապել ա։ Ջան եմ ասել։ Եթանք երեխեք ջան։ Դե գնացինք, լավ, արևը տվեց մեր ավտոյին։ Սուր ջան, դե գնացինք, ապեր։ Սուրիկ։ Գնացինք։ Մի հատ սուրճ, մի ահագին Մի քիչ զրույց։ Շփեցինք։ Եթանք այդ դեղորայքից առնենք, որ խոտերը վառում ա, վերացնում ա։ Տեղն իմացանք, տղերքն ասին, որ դե ա։ Վերցենք ու եթանք։ Հետո եթանք Գրիշ պապին տենալու։ Գրիշ օպարին։ Այս երեխեքից ծաղիկ վերցնենք։ Ծաղիկ վերցնենք։ Խունկը վերցնենք։ Եվ եթանք։ Ծաղիկ վերցնենք, հա։ Վերցրին, մնում ա խունկ վերցենք։ Տենանք որտեղ կլինի։ Խունկ խանութներից պիտի վերցնես ստեղ։ Էս այ մյուս Ես տեղից։ դիմաց խանութ չէ՞ լինի։ Այնտեղից վերցնենք։ Գնաց մի քիչ ջուր վերցնի, որ այդ թույնը բացի։ Եկանք, բարով խերով, ժողովուրդ ջան, այսքան ճանապարհ, ու հիմա էլ եթանք մեր հոր շիրիմին, որ ինքն էլ իր երկնային օրհնանքը մեզ տա, հետ վերադառնանք նորից։ Երեխեքը խունկ առան, գնացել են երևի արդեն մտել կլինեն։ Եթանք մեր հոր հետ զրուցենք, պատմենք մեր ամեն պլանների մասին, ձեռքբերումների մասին, նպատակների մասին։ Ու տենց միշտ մեր թանկ մարդիկ, ովքեր որ մեր հետ չեն, այդ ձևով ավելի շատ մեր հետ են մնում, քան որ մենք մտածում ենք, որ էլ իրանք մեր հետ չեն։ Քան է հիշում ես, քան է էդում գալիս ես, քան է ներկա ես գտնվում իրանց շիրիմին, այնքան իրանք մեր հետ են։ Բան չմնաց, ասամ, ջուր էլ վերցրեցինք, այս այդ դեղը վերցրել ենք, ջուրը վերցրել ենք, մի հատ գործիք, որ փչում է, այդ գործիքից առել ենք, հեսա կբացենք դեղը, կփչենք այդ խոտերի վրա, փաստորեն ասում ա, պիտի չքաղես այդ խոտերը։ Պիտի փչես չորանա, Հենց չէ՞։ իրա վրա պիտի փչես, որ ինքը չորանալով այդ մինչև արմատը։ Հիմա մենք կփորձենք տենանք մյուս գալուց ինչ իրավիճակ ունենք։ Հիմա մենք բարձրանանք մինչև Համլետը գա։ Աստեի խոտերը քաղել են։ Նենց հա որ խոտ չկա, բայց չի քաղվելու, ասում ա, Վահագ ջան։ Աս, մի քաղի, բալես։ Չէ։ Ես էլ գիտեի, որ պիտի քաղենք, բայց ասա չքաղես, որ։ Բայց չի որ։ Որ այն գնում է իրա վրեն, այդ բանի հետ։ Այ, այդ մա բանը չէ։ Մենք եկանք։ Ծաղիկները։ Ձեր ավտոյի բագաժնիկն ա, Վահագ ջան, բեր մի հատ։ Բացավ։ Այդ լրի պիտի լցնես։ Չէ, լրիվ չէ, սա կեսը։ Ինքը ոնց որ 15 լիտրի համար, հա։ Այսինքն 20 լիտրի համար, հա։ Մենք 15 անեինք, բայց հիմա 6 լիտր, հա։ Նշանակում է սրա կեսը։ Մի հատ մի րոպե սպասի, բանի։ Էդի բերեք էս ավարեք, դե բերեք։ Բերեք էս։ Մի րոպե դա բռնեմ։ Դուք, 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 Վահան ջան, դուք ձեռներ։ Այդ աշխատի։ Բայց սաղ պետք է օգտագործենք հիմա։ Հա, բա այսքան։ Ոնց է լողնալը սա Ոնց պիտի թողի։ Այսպես պետք է։ Չէ՞, մի քիչ տալալ։ Էսի վիտրիոլի նման բան է, հա, յանի։ Հունարեն տենց է վիտրիոլի։ Հա, բանը ոնց է, կիսատ։ Լավ էլ բան է։ Կանիստրից դուրս տանք, որ էլի հեշտ լինի։ Բայց կարող է բանը վերջում։ Էն ձեռնոցով եկալ հիմա։ Այ տենց մի քիչ այ տենց դիր, թող Վարդանը դնին դե այդ ամանը։ Դեղեր։ Լավ է, լավ է։ Թափեց։ Գցի Վահագ ջան, գցի։ Անասա։ Էս էլ Հովոյի ընտանիքի տեղը։ Դուրս գանք։ Մտանք Գրիշ ապերենց տունը։ Գնացինք։ Ամպեր են գալիս ոնց որ, հա։ Չի բացառում։ Մի հատ ճանճ ա մտել ինչ։ Մտել է ճանճի։ Էն ոնց եմ ասում, կինոյի մեջ որ ասում է, երազից գնացել ենք մեր գեղը, Բայց էսի երազ չէ, իրականություն Այսի իրականություն է, երազից գնացել ենք մեր գեղը, եկել ենք մեր գեղը։ Ամեն մի փողոց, ամեն մի միլիմետր, սանտիմետր ինչ որ մի բան հիշեցնում է։ Բոլորի համար էլ, չէ, այդ մի բան է, իր ծննդավայրը, ուրիշ աշխարհ է։ Անկյունում մի բան հիշեցնում է։ Կարող ուրիշ մարդու հետ գաս, ասեն, հա, դες հորական գյուղ է, էլի։ Ալբի Հայաթ։ Այսինչ կենդանական ոնց բազմություն։ Մեր թաղերը։ Խանութ մոռացար մտնես, դե գնա։ Ուր ես այդ առանց խանութի։ Տարվում ես նկարելով, մոռանում ես։ Ընկել ես նկարելով, ընկել ես մանկության գիրկը, մոռանում ես։ Եկանք, ովքեր որ չգիտեն, ժողովուրդ, ասեմ, որ մենք ծնվել, մեծացել ենք մինչև այս վերջերս այս թաղամասում, այս մեր Ծնվել, մեծացել, այս պատից ընկել։ Այս պատից ընկել, Վարդանն ու Վահագնն էլ էստեղ ծնվել։ Այս պատից Վահագնն։ Վահագնն ենք, է։ Այս մեր հարևան Մելան ծյոծայի, Զորիկ դյաջայանց տունն է։ Տեսնենք։ Այս Գրիշ ապենց տունն է, Հայաթն ասում է, սենք մեր տունն էր։ Մեր աղտենը, մեր հարսն։ Հիշողություն, հիշողություն։ Լավ հիշողություն էր։ Մեր ավտոն տակից չէին տեսել։ Մեր մայրանաց չկա, հա։ Բաբայ աղջիկը։ Գրիշ ապեր։ Գրիգորի Միրանիչ։ Այս մեր Հայաթը, մեր տեսարանը։ Դեպի էսի դեպի Քարերի սիմֆոնիա տարող ճամփեն է։ Հա, Գրիշ ապեր։ Գրիշ ապեր ի՞նչ է սարքում ստե։ Պիսինը։ Աման է սարքում։ Չիր է սարքում։ Ծիրանի ծառը ոնց է մեծ։ Գրիշ պապի, էս ինչ չիր է սարքում ստե։ Յա։ Եկան, եկան, եկան։ Ոնց ես, Գրիշ ապեր։ Հա։ Լավ եք։ Ցավը տանը։ Բարև, հարազատ ես, բարև։ Գրիշ ապեր ջան։ Երթով, երթով, երթով։ Բարի օր։ Շապեր, ոնց է։ Գրիշ, հոպար։ Էլի դու մսերի հետ ես խաղում։ Թո տես փակել մնա։ Դե ինչ կա, լասածին է։ Լավ են, թարմ ես պահպանում։ Այս վերջերս մի քիչ լավ չէ։ Միսը քիչ ես անում։ Ո՞ւմ չէ, հա։ Ոնց որ կոնդիցիոներ աշխատի։ Ոնց է այն բանը։ Ձորից մաքուր օդ ա գալի, բա ինչ կանի։ Բնական հով է, էլի։ Շատ լավ հով է, հավեսին հով է։ Ստե ավելի հով է, ուզում եք կարեք ստե Ես կասեի դու մեկ-մեկ այդեն պարել ես վառում, որ Չէ, նստեք, եկեք նստեք։ Ինչ կա, չկա, Գրիշ ապեր, լավ, մեկ քիչ ժողովուրդ, հա, Գրիշ ապերին ով էր ուզում տենալ, խնդրեմ, հոպար, մեծ հոպար։ Մեզնից մեծ, ինքը պստիկ է։ Հոպարների ամենապուճուրն է, մեզնից է մեծ։ Բա, մեծ մարդ։ Ոչ։ Չէ, բանկիկով։ Ա, ես ոնց Դե բան, ասո բանի, ջերմուկը բութուլի մեջ, այնց էլ չիրը բանկի մեջ։ Ստե տես ինչ եմ անում, Համլետ ջան, ինչ եմ, հենց ամեն անելու ասում եմ, էսի սարքի հենց էս լրիվ։ Սիրուն, էս պաշտպանի տակը։ Ամեն գալուց մի հատ լավ։ Գրիշ ապեր, բռնել էր էս ծիրանը։ Չէ, այս տարի չէր բռնել։ Բայց ինչ լավ։ Բայց ընդհանրապես չկա։ Համո ջան, մի հատ լավ սենց վիդեո ենք անում, պամիդորներս նայել, լուսնել, պամիդորների, բայց բան է, հա, ոնց բարադի աճեր են։ Ստե սենց սիվում են, էնը կուխնին, թունդիր, մունդիր ընդ են, է։ Սարերը միս բան այդտեղ թունդին է քարփինջով, բանով, էստե այն բագը ճրում ենք, անենք մաղալ մողուլ, էլի երկու հատ ստե, քասար մի հատ բան կսարքենք, տես կնկարես։ Անպայման։ Ելնեմ մի հատ վերևից մի հատ արձանագրեմ, մեր փախչեն։ Արձանագրի փաստ։ Երեխին կակաները պեր տուր, երեխին քնած կնի, բայց։ Մեր պապը ինչքան էր մեզ աշխատացնում, էս բախշեն առավոտ քնից հանում էր, Չէ, էս ծառը որ ելեք խնձոր քաղենք, ելեք բախշեն սրսկենք, տեղենք։ Այն դե միշտ ձիեր էր նլում, այն դե, այն այլի կացի։ Այնտեղ էլ ժողովուրդ հավուս թառ, մենք ամենափրկիչ ենք ասում։ Հա, սպիտակ։ Բար արինայի ձիերը։ Տեսա՞ր ձիերը վարը։ Այստեղով էդ հիմա Քարերի սիմֆոնիան մի քանի հարյուր մետր ներքև։ Դե գնացում։ Աջողարել է, գերի շոպինգ, էնթան ֆիլմի է։ Հանձնում եմ քեզ ժողովուրդը մեր թանկագին։ Ռեմենը գցում ենք։ Ստե Աղաս պապի տունը։ Ֆռում ես, թե գնում ես աղբյուրեր։ Ֆռանք, չէ՞, երևի ատում։ Ֆռանք, ստե նայեք։ Էսի մեր Աղաս պապի տունն էր, մեր հարևան Աղաս պապին, Թամադա Երից, Արտուր Երիցփոխյան։ Այստեղ ենք մենք իրար հետ մանկություն անցկացրել, էսի մեր տունն ա աջի վրային, էսի մեր հացատան կտուրն ա, մեր գարաժն ա, էսի մեր տան կտուրն ա, սպիտակը եղել։ Մեր տունն ա։ Եղել, դե չեմ կարող ասել մերը չի։ Ստեղից մեր դուռն էր, էս էլ Գրիշ ապերի տունն ա, հələ իրանն ա։ Հա, Գրիշ ապերին ա, հա, Գրիշ ապերին ա։ Մենք դե քանի որ չենք ապրում, վաճառեցինք, դարձանք քաղաքացի։ Մեր թաղերը։ Այ թե որտեղից ենք Թամադա Արտուրի հետ մոտիկ ախպերություն։ Փոքր ժամանակներից իրար հետ այդտեղ։ Արտուրը մեզանից փոքր էր, բայց դուսը խաղացող երեխեքի մեծը փոքրը ո՞րն ա։ Իրար հետ մեծացանք։ Արտուրի պապին մեզ տանում էր ձորը, լողանում էինք, Գառնվա ձորը։ Այդպես հետո բերում էր տուն։ Ոտով իջնում էր, մենք ձորը լողանում էինք, գալիս էինք։ Վայ, եթե ես ստեղ հարևան տունն եմ, ճիշտ ես ասել, լսում։ Այո, այո։ Հարևանի տունը, ասում հարևանի տունը։ Վայ, օրքուր։ Որ հարևանի տունը, դրանք աստիճան։ Էսա մի տեղից դուրս կգա։ Բասեյն է երեխեք։ Օրքուր։ Ինչ կա, ես ո՞ւր ես։ Արտուշիկ ջան, ախպորս այդ տղեն ա։ Արտուշիկ ջան։ Հունաստանի թայք է։ Բա, էս ավելի Դրա համար թե չէ։ Բարևի տղա։ Ո՞նց ես, Օրքուր ջան։ Չէիր, ձենից չէիր ճանաչում։ Ինչ կա, ես ո՞ւր իր գնացել։ Ես աղջկան բան եմ ասում, հա։ Հարևանի տունը։ Քանի օր գնաց։ Դե բա լավ ես արել, հարևան եք, բա դե թակ իրար տուն կրակ տանավենք։ Բա։ Ոյ, բոլոր չէ, ասում եմ, մի նման։ Զանգել եմ, ասում եմ, բան է, գյուղապետարանի աշխատակիցը մոտենում է, թուղթը ստորագրեք, որ սա շատ թոռ ունենալու համար փող ստանաք ավետ։ Բա։ Բայց լավ էր, չէ՞, տենց կարելի էր անել։ Ժողովուրդ, Կարելի էր։ շատ թոռ ունեցողներին փող տվեք ավել։ Ոնց ես, ախպեր։ Ոլի կորքուր։ Վայ, Հազար վայ։ Բա։ Սիրուն, ի՞նչ ես անում, էս ի՞նչ սիրուն տեղ եք սարքել, Սիրուն։ Էս այս փակած մակած չեմ տեսել ես։ Բարև ձեզ։ Էս ի՞նչ ես անում, ստե կուխնին բերել ես, դե։ Ամառային։ Քյավառցին տենում ես, ոնց է իրա ույուտը սարքել ամառային։ Ժամին էն էլ անհարմար ա, բայց առավոտ, կեսօրին լավ խով ա։ Է, բա տենց կլինի։ Արևը մեջն ա, ինչ էլ արեց, ինչ էլ բանում, փակեք։ Մեր գեղի։ Հա, ջուր նկարում ես։ Բա լտես։ Մեր գեղի ձուն, մեր գեղի լոբին, մեր միրգը։ Հələ, այդ երկու հատը հացրեցան, երկու հատ սոսինը թեփտիրուն է։ Հեսա կկա։ Ես ջրած ա ոնց որ խորքուր։ Ո՞վ ա ջրե։ Պապին ա ջրե։ Արի, արի, մար, արի մոշկեր։ Էսի մոշն ա։ Հələ սենց ռազմիր է, ժողովուրդ։ Համլետ հլը պահի։ Մեր հետևորդներն ասում էին, ձեր հորքուներին շատ նկարեք։ Ինչի՞։ Ասում են, որ շատ ենք սիրում իրանց։ Թոշակդ բարձրանալու է։ Քեզի, Ձունիկ հորքուրին, ասում էր, ինչ կլինի, իրանց շատ նկարեք։ Ասում է, տեղի կռիվ էիք անում ավտոյի մեջը։ Ին ասում է, ես եմ նստում, ես ասում եմ, ես եմ։ Ասի, ես որ կամ դու։ Բայց մեծ ու փոքր չկա, չեմ հասկանում։ Ամփուշ մոշ այսի, հա։ Մեծ ու փոքր չկա։ Ո մեծ այնի դեմն ա նստում։ Ո՞վ ա մեծը, բայց Ձունիկ հորքուրը չի։ Ձունիկը եկել էր, ես էլ գացի։ Դու աման բերի քա, բալովն ա, աղջիկ։ Բայց սենց մեծ։ Լեսա։ Շատ մեծ է, արեցին։ Բանի, Վարդի Մուրաբասին։ Այսա։ Իփիրը։ Տատի։ Իփիրը։ Պստիկ Արամիկ։ Ո՞նց ես։ Հիմա սենց կարամիկ։ Հայրը տուր ա։ Պապան գործի է։ Իդի մոլինա։ Թող աշխատի։ Էսի ա, մոշն ա։ Ով աշխատի կամ Բա իհարկե։ Էս սրանք չեն ուտում, էս մոշ մալինա։ Դու չէ, ես մի տակներից պետք է ուտեք գոլը։ Չէ, վնաս չեն տալի այդ բանի բանջարեղին։ Նրանք որ ջրեց, ասեմ ջուրը չի բանանում էլի։ Գայլի։ Կորկուր, բայց լավ մեծ են եղել, սենց մեծ պտիտն է էսի։ Էսի ամփուշը, էնի փշոտը։ Ո՞րը։ Ամփուշը մեծ է։ Այդ փշոտը փուչուր անում։ Հա, փշոտը այսքան ալնում։ Ամփուշը մեծ է։ Դու չես սիրում։ Սիրում ես։ Մալին։ Ոչ, հա։ Էսի մալինա է։ Մաման մալինա տենում, արդեն տորթ ա։ Էսի մալինա է։ Մալինա է։ Բայց Էս մալինա է։ Էս պարտյան պրծերը արդեն աշնանը պետք է լինի։ Էտենց։ Էյանները Ելավ մեծ բաղջա։ Հա? Հիշում եմ, որ եկա ստեպ հողամասները բաժանել էին։ Լրիվ դաշտ էր։ Օ, տներ էին սարքում։ Հով եղանակ։ Հեսա խորքուների հետ պայմանագիր կապեմ։ Մի օր գանք, հավաքվենք բարեկամներով, նստենք մի կտորը, հաց ուտենք, համ էլ իրար հետ շփվենք։ Ճիշտ եմ ասում։ Իմ ամենասիրած։ Շատ լավն է։ Հորքուր, Քիշքիշն էլ։ Հա։ մի հատ առաջարկ ունեմ։ Ասա, ասա։ Հավաքվենք մի օր, տենանք որ օրն է, հավաքվենք իրար վրա, պարման առևտուր, մառևտուր անենք, հաց մաց սարքենք, նստենք, Գրիշ ապերով, դուքով, Ծունիկ հորքուրով։ Ես կասեմ, չէ։ Հետ եմ ասում, էլի, ասում եմ օրը մենակ։ Ես էլ, ես կկազմակերպեմ, իդ ինձ նման լինի։ Դու մենակ, Ինձ ասա, հա։ դու մենակ առողջ չեք, մնացած կազմակերպի։ Ես հավերից մեկ էսա կընկնի ոտը կջարդի, կբռնենք կմորթենք։ Վայ, կմոր։ Առաջ ջարդելու։ Երբ երկու տեսան։ Չէ, ուզում ասեմ, այտենց մի հատ օր ասենք, ումը հարմար է։ Տունի գորգը, որ ասես տնվետուն չեթանք, մեկը մեկին տենանք, մի անգամից սաղ հավաքենք իրար վրա, ասենք, խոսանք, ուրախանանք։ Ես առաջ այդ կազմակերպությունները կանում իմ, մկա չեմ կարող այդ հեչ, հիմա դու արա։ Կանեմ ես։ Ես արխային ասում եմ օրա։ Սա հայաթը կնստենք, ասենք, Գրիշ ապե ես տուն ենք նոր, ասի Գրիշ ապեն, ասի, թամ, հեսա դունի գորգին տենամ, ասեմ, հավաքվենք տենանք, տենանք, որ օրն ենք հավաքվում իրար վրա։ Ինչ կա, չկա, բեր, քուրը եկել է, մենք եկել ենք, սա ստենք։ Հեսա քանտի տունը կբերի կլցին մեր դեմը։ Հա մի պայմանավորվենք, հեսա տենանք, որ օրն ենք հավաքվում ստեղ։ Հա, զանգեմ ըլը Մարիկին։ Հələ զանգեմ Լիլիկին։ Հորքուր լավ էլ մշակել է այս մի քիչ տեղը, բայց ամեն ինչ արել է։ Տես լոբի էլ կա։ Խմբի վրեն է։ Ոնց որ պնդուկ էլ կա այս աստեղ։ Հորքուր էցի բամիա, յա։ Բամիա, յա։ Ին թումբն էլ չեմ թողել ազատ։ Ին, էս էլ աշխա պատիտան էլ չեմ թողել վարունգ։ Հոնը։ Հոնա, չէ՞։ Հարևանը հոն ունի։ Բայց ձեռքերս Կարելի է հարևանից կողնալ այդ հոնը։ Ես չենք կողնել։ Չենք կողնում։ Ինքն ունին տալիս է։ Կոր, ման կորցրին պետք ջուղը, ասեմ, դուր, մոցը։ Հա, դրել է։ Հա, ջոգի, Հա։ ջոգի։ Հորքուր սրանք ավելուկ են։ Չէ, սրտից Չէ, սրտից բան, հա։ Պնդուկ, բայց չի ասել է պնդուկ։ Չէ, պնդուկ չի։ Հələ շուտ աս, սեպտեմբերի վերջ հա։ Խաղիկ ուտել Չէ, հիմա էլ տենց շուտ այդ պնդուկի։ Մյուս օրեսի։ Այդ կազմակերպություն երբ հլում։ Հեսա Կազմակերպություն։ Հեսա որոշենք, որ լա։ Հեսա Մարիկը գա կազմակերպություն անեն։ Նայ, կոմպոտը բերեց, բացեց հարսը։ Սիրուն շարերա։ Ոսկի այս հարսը, այ մարդ, ոսկի։ Ես աշխատող։ Արմենն է, կա։ Արմեն գնաց, գործ դու չտեսար ճամբա։ Չէ, չեմ տեսել Արմեն։ Սմենիա։ Բա, մենք Հունաստանից եկել ենք, այլ մենք մոտիկ էլ չենք կարող։ Լավ, լավ։ Բա, հարցիկն էլ ա եկել։ Մամ։ Ջանը։ Արի տես ինչ է կազմակերպը մնա։